Ազգային ժողովի հարգարժան փոխխոսնակ, հարգելի գործընկերներ, սույն նախագիծը քննարկվել է եւ կառավարությունում, եւ Ազգային ժողովի գլխադասային հանձնաժողովում, ստացել դրական եզրակացություն։ Կառավարությունը եւս նախագծի ընդունման վերաբերյալ առարկություններ չունի։ Միայն ուղղակի օգտվելով առիթից կխնդրեմ գործընկերոջս պատգամավոր Հայկ Սարգսյանին նաև հիշել, թե ինչ գործընկերային մթնոլորտում են անցել մեր բոլոր քննարկումները, ավելին, բացի Պաշտպանության նախարարությունից այդ ժամանակ այլ գերատեսչությունները եւս ունեցել են նկատառումներ, որոնք դուք ընդունել եք։ Ընդունել եք նաև Պաշտպանության նախարարության նկատառումները, մեր դիտարկումները եւ ինձ համար ուղղակի տարակուսելի է, որ ունենալով քննարկումների հնարավորություն այս ամբիոնից վերհիշել նախապատմության մեջ նաև դժգոհության էլեմենտներ ներառող ելույթով հանդես գալ։ Ամեն դեպքում կարծում եմ, որ Պաշտպանության նախարարություն եւ պատգամավոր գործակցությունը, փոխգործակցությունը եղել է շատ գործընկերային, շատ արդյունավետ եւ դուք մշտապես հնարավորություն եք ունեցել ձեր խնդիրների եւ դժգոհությունների մասին գործընկերային մթնոլորտում մեզ հայտնել։ Ուստի կառավարության որպես ներկայացուցիչ խնդրում եմ կողմ քվեարկել, միաժամանակ նմանատիպ հարցերը քննարկել մեզ հետ, նաև ունեցած այն հարթակում, որը ստեղծվել է ի դեպ կառավարության հենց նախաձեռնությամբ ձեզ հետ ձեր բարձրացրած խնդիրները քննարկելու եւ օրենսդրական նախաձեռնությունները ավելի որակյալ դարձնելու համար։ Շնորհակալություն։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։